Փարև ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերին ուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կներկայացնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտրի նախագահին։ Բաշխանության բանակը իրականացուցել է երկրի և ժողովրդի բաշխանության ապահովման իր առաքելությունը Բակո Սահակյան։ Փաշինյանն ու Բոլթոնը քննարկել են երկկողմ հարաբերություններն ու իրավիճակը դարաձաշրջանի։ Քրդերը գրավել են իսլամական պետության ահապեգիչներու վերջին ամրագետը Սուրյո Արևելքին։ Արևմտյան Հայաստանի որոշ տարածքներուն երկրաշարժի վտանգը նվազել է։ Թուրքիա գոմե բռնակրաված հյուսիսային Կիպրոսի մեջ հունական պատմական եկեղեցին լիովին անհետանալու վտանգի դագ է։ Մատենատարանի մասնակետները գվերականգնեն միջին արևելքի մեջ վնասված ցերնակիրները։ Կներկայացնենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահին Արմենակ Վրեժի Աբրահամյան, 59 տարեկան, պրոֆեսոր, հայ ջամփա հայկական մարտարվեստի հիմնադիր և վարպետ, արմատներով Գարինեն և Սեպաստիայեն, 1991-1997 թվականներու Արցախի ժողովրդի և մարդու իրավունքներու պաշտպանության գամավոր, Արցախի հատուկ զինված ուժերու համահիմնադիր, 2004-ին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադիր նախագահ, 2005-ին Արևմտյան Հայաստանի Հայկական համաժողովի հիմնադիր նախագահ, 2005 թվականին Արևմտյան Հայաստանի քաղաքացի, 2006-ին ՄԱԳ-ի մեջ Արևմտյան Հայաստանի պատվիրակության ղեկավար, 2011 թվականին Արևմտյան Հայաստանի կառավարության հիմնադիր անդամ, 2013-ին Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հիմնադիր անդամ, 2013 թվականին 5 տարի ժամկետով ընտրվել է որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, 2014 թվականին 5 տարի ժամկետով ընտրվել է որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու կողմէ, 2016 թվականի հունիսի 24-ին որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ վավերացուց ծևրի տաշնակիրը, 2017 թվականի փետրվար 12-ին որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ վավերացուց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ռազմական վարտաբեդությունը, 2017 թվականի հոկտեմբերի 29-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու քվեարկությամբ, 2018-ի ընտրություններուն մասնակցելու իր տեխնազությունը որոշվեցավ պաշտոնապես և միացայն, հետազոտող, պատմապան, քրող, վերլուծապան, հոգեպան, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության հիմնադիր, 2019 թվականին 5 տարի ժամկետով երկրորդ անգամ ընտրվել է որպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու կողմէ։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Ստեփանագերդի մեջ մասնակցել է Պաշտպանության բանակի ռազմական խորհրդի նիստին նվիրված 2018 թվականի արդյունքներու ամփոփման և 2019 թվականի ընելիքներուն։ Այսօր մասին կհայտնեն Արցախի նախագահի աշխատակազմեն։ Երկրի ղեկավարը անդրադարձել է 2018 թվականին բանակաշինության ոլորտը ներս կատարված աշխատանքներուն, հանձնարարական ներդվեր է 2019 թվականին նախատեսված ծրագիրներու բացչաճ իրականացման ուղղությամբ։ Անընդգծել է, որ պաշտպանության բանակը հուսալիորեն իրականացուցել է երկրի և ժողովրդի պաշտպանության ու անվտանգության ապահովման իր առաքելությունը։ Անարիք բահեր է պետության սահմանները, կարևոր ներդրում ունեցել է տարածաշրջանի գայունության ու խաղաղության պահպանման գործին։ Խոսելով 2019 թվականի ընելիքներու մասին, Բակո Սահակյանը ասել է, որ պետությունը մշտապես առանձնահատուկ ուշադրության կենտրոնին պիտի պահե բանակաշինության խնդիրները, զինված ուժերու մարդունակության հետևողական բարձրացումը, զինծառայողներու ընկերակենցաղային խնդիրներուն լուծումը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց ունեցել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի հետ։ Այսօր մասին տեղեկացանք Փաշինյանի Facebook-յան էջին կատարված գրառում են։ Հեռախոսազրույց ունեցա Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնի հետ։ Քննարկեցինք տարածաշրջանային իրավիճակին և երկկողմ հարաբերություններու վերաբերող հարցեր, թե Բարոն Բոլթոնը, թե ես ընդգծեցինք հայ-ամերիկյան հարաբերություններու կարևորությունը մեր կարևորություններուն համար, պայմանավորվեցանք շարունակել քննարկումները մեր հարաբերություններու հետաքազարկացման շուրջ, գրել է ան, ավելցնելով, որ Արցախի հարցին անդրադարձ չէ եղած։ Սուրյո ժողովրդաբարական ուժեր զինված տաշնության գազմավորումները հունվարի 23-ին ահապեգիչներուն թուրս շբրդել են և Պրադի Արևելյան ափի իրենց վերջին առաջատիրք են, որ կգտնվեր Պագոս Ֆաուքինի գյուղի մեջ։ Այդ մասին ասված է Սուրյո ժողովրդաբարական ուժերու հրամանատարության հայտարարության մեջ, զոր հրապարակել է Ֆիրատ գործակալությունը։ Այնտեղ նշված է, որ քյուրդ մարդիկներուն, որոնք կգազմեն ՍԺՈ-ի հիմնամասը, նաև հաջողել է իսլամական պետությունը ահապեգչական խմբավորման ճախճախված հրոսակախումբերում մնացորդներուն գտրել Իրաքի հետ սահմանեն։ Սուրյո ժողովրդաբարական ուժերուն հանձնվել են իսլամական պետության 470 զինյալներ, որոնք ընկել էին շրջապատման մեջ։ Միաժամանակ հունվարի 21-ին մարդասիրական միջանցքով անվտանգ կոդի դուրս եկել են 4.9 000 խաղաղ բնակիչներ հաղորդել է 10-ը։
22 տարի հետո թարմացվել է երկրաշարժի քարտեզը։ Ըստ նոր քարտեզի 46 նահանգի մեջ նվազել է երկրաշարժի վտանգը, իսկ նահանգի մեջ ընդհակառակը ավելացել է։ Երկրաշարժի վարչության կողմէ թարմացվել է 1996 թվականին ի վեր գիրարվող երկրաշարժի քարտեզը։ Նոր քարտեզը պաշտոնապես ներկայացվել է 2019 թվականի հունվարի 1-ին։ Այն պատրաստվել է վերջին շրջանին տեղի ունեցած երկրաշարժներու տվյալներու, նոր սերունդի մաթեմատիկական մոդելներու հիման վրա։ Նոր քարտեզի տվյալներով արգավտանքը 42%-ն իջել է 17%-ի։ Ըստ նոր քարտեզի, Ադանայի, Բուրսայի, Դիկրանագերդի, Էսքիշեհիրի, Անտեբի, Կեսարիո, Մալաթիո, Մուղլայի, Մերսինի, Սամսունի, Ուրֆայի, Վանի և Արեմտյան Հայաստանի շարքը այլ բնակավայրերու մեջ նվազել է երկրաշարժի վտանգը, իսկ Թեքիրթաղի, Աքսարայի, Կարամանի, Ռիզեի, Գարինի և Դրաբիզոնի մեջ ընդհակառակը ավելացել է։ Թուրքիան պատմական հուշարձանները միդումնավոր գերբով չպահպանելու և հայկական ու հունական հետքերը վերացնելու քաղաքականությունը կշարունակե նաև 1974 թվականին իր գոմե բռնակրաված հյուսիսային Կիպրոսի մեջ։ Այստեղ գտնվող հին հունական պատմական եկեղեցին չուրով լեցվեր է։ Աղբյուրին համացան հյուսիսային Կիպրոսի Գազի Մաղուսա նահանգի ենթակա Փաշաքոյ Քյուղա քաղաքին մեջ գտնվող սյուն եկեղեցին հորդարադանցրևներու պատճառով չուրով լեցվեր է և դեղի իշխանությունները մեկ շաբաթ շարունակ որևէ բան չեն ձեռնարկացադրել։ Հավանական է, որ ադոր հետևանքով պատմական եկեղեցին լիովին քանթվի, քանի որ շինության որոշ հատվածներ նույն պատճառով քանթվեր են։ Մադենաթարանի մասնակետները կվերականգնեն միջին արևելքի մեջ վնասված ցերակիրները։ Այսօր մասին նշեց Մեսրոպ Մաշտոցի անվան հին ցերակիրներու Մադենաթարան ինստիտուտի դնորեն Վահանդեր Ղևոնդրանը։ Գնահատեսվի նոր խոշոր ծրագիրը իրականացնել, որուն հիմքերը դրվել են 2018 թվականին։ Լիբանանեն և Սուրիայեն ծրագիրներու ինը վերականգնող ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ եկան Հայաստան, և Մադենաթարանի մասնակիցները մեկ շաբաթյա դասընթաց կազմակերպեցին որակավորման բարձրացման, գիտելիքներու խորացման նպատակով։ Ասեմ, որ մեր գործընկերները շատ կուհ էին արդյունքներեն։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար այն համարվեցավ հաջող ծրագիրներեն մեկը, ասավ Վահանդեր Ղևոնդյանը։ Սուրյո, Իրաքի մեջ վերջին դարիներում մշակութային արժեքները մեծապես վնասվեր են, բավական դուժեր են։ Վահանդեր Ղևոնդյանի խոսքով գնահատեսվի, որ Մադենաթարանը թարնա դարաշրջանային գետրոն նման ցերակիրներով վերականգնման համար։ Անոնք խումբ առ խումբ կփերվին Հայաստան, կվերականգնվին և կվերաթարցվին։ Սա կգարձեմ կունենա ինչպես մշակութային, այնպես էլ քաղաքական նշանակություն։ Գսպասենք ծրագրի վերջնական հաստատման, ասավ Մադենաթարանի դնորենը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք կդորմի երկինքի ստեղծագործությունը Դիքրան Մանսուրյանի կատարումներեն։ Դեսավորական փոխանցական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։